Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ, բարև երկիր, բարև ազգ։ Այս ուղիղ եթերը, եթե անկեղծ, այդպես չէի նախատեսում, բայց բազմաթիվ հեռուստադիտողների խնդրանքով, ինչպես ասում են, որոշեցի այս ուղիղ եթերն անեմ։ Եւ ինչ նպատակով հատկապես, ժողովուրդ ջան, ոնց որ թե շատ եք խառնվել իրար։ Իհարկե նորմալ է, որ պետք է խառնվեք իրար, շատ հարցեր կան, շատ կոչեր կան։ Մի բան ցույց տամ ու սկսենք, հա, ստեղից ելակետ ընդունենք այսօրվա ուղիղ եթերի համար այս տեսանյութը, մի քիչ զարյադքի հետ խնդիր ունենք, լավ, լուսավորեցնեմ, ահա, խնդրեմ, մի հատ լսեք, ինչ է ասում, լսեք։ Պատերազմ է լինելու։ Լինելու է պատերազմ սեպտեմբերին ու աղետաբեր պատերազմ։ Եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը սահմանադրական մեծամասնություն ասում ընտրություններում հաղթի։ Ոնց ուզում եք գնա, ինձ ասում եք 18 Ես իմ կոմպից է, գիտեք։ Կամպյուտերշիկները կասեին երևի քեշը լցվել է, քեշա, թրեշա, քրեշա, в общем։ Ասում եք 18 տվին գայիր ասեիք, հիմա ասում եմ, շատ ուղիղ, չնայած հիմա այս մթնոլորտը, նաև ասում եմ հանդարտ, որովհետև գիտեմ, որ դա իրողություն է։ Մենք ժողովուրդը ստանալու է սահմանադրական պատերազմ է լինելու։ Լինելու է պատերազմ սեպտեմբեր։ Ստանալու է սահմանադրական մեծամասնություն, դա գիտեք որն է, 2/3։ Ну, այդքան չէ, մի քիչ-քիչ։ Սահմանադրական մեծամասնություն, այսինքն այնքան մանդատ պիտի վերցնեն, որ միանձնյա սահմանադրություն փոխեն։ Էսի էս մարդու պլանն է, ծրագիրն է։ Էս եղել է մի երկու ամիս առաջ, որ գնացել էր Տավուշի մարզ, այնտեղ է հանդիպել, ասել։ Հիմա այս մարդիկ խառնվել են իրար, как минимум իրանք սահմանադրական մեծամասնություն չեն կազմում, как минимум։ Սա մեկ։ Երկրորդ հարցը, հիմա ինչ ասում եմ, շատերի կողմից արդեն խոսվել է, հատկապես նախկին արդարադատության նախարար Արփինե Հովհաննիսյանն է իր բլոգում, այսպես կարելի ասել, այս մասին խոսել, ասել, էլի մարդիկ են ասել։ Հիմա ինչու՞մն է բանը, ժողովուրդ ջան։ Գագիկ Ծառուկյանի հարցն է։ Գագիկ Ծառուկյանին ըստ այդ նշված թվերի, այսինքն ինչ է տրված, որ հավաքել է 3.996 հազարերորդական տոկոս։ Դա նշանակում է, որ իրան ընդհանուր առմամբ 4 հազարերորդական տոկոս է պակասում, որպեսզի անցողիկ շեմը հատի։ Դա գիտեք քանի ձայն է անում։ 45 ձայն, ոչ ավել։ Գագիկ Ծառուկյանին պակասում է 45 ձայն։ Որ լավ, այսպես ամեն ընտրատեղամասից մի ձայն, 2000 ընտրատեղամաս կա, որ 45 հատ ընտրատեղամաս գտնեն, որտեղից մեկ-մեկական ձայն կավելանա Գագիկ Ծառուկյանին, կարելի է ասել, որ Գագիկ Ծառուկյանը արդեն ազգային ժողովի անցնելու համար մանդատ ունի։ Իսկ սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը քաղաքացիական պայմանագիրը մանդատ չունի անգամ, մանդատ չունի անգամ 3/5 լինելու, այսինքն 3/5-ը ինչքան անում, 60%, չէ՞։ Անգամ 60% լինելու։ Եթե 67%-ն է 2/3-ը, ապա 3/5-ը 60%-ն է։ Այդ 60%-ը ինչի համար է պետք։ Գլխավոր դատախազ նշանակելու համար պետք է։ Եթե չունենան, չեն կարա իրանց ուզած գլխավոր դատախազին նշանակեն։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ, այս Հովակիմյանը որ կա, Նիկոլին բացարձակ հավատարիմ։ Ոնց ասի, նենց է։ Նիկոլը իրիկունը ոնց թխեց, հայտարարեց, նենց էլ թվերը նկարեցին։ Ահա, այդ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ նշանակելու համար արդեն Նիկոլենց ձայները չի բավականացնում։ Գերագույն դատարանի դատավոր, սահմանադրական դատարանի դատավոր նշանակելու համար չի բավականացնում։ Չի բավականացնում որոշակի սահմանադրական օրենքներ։ Օրենքներ կան, որոնք սովորական օրենքներից ավելի բարձր են, սահմանադրությունից ավելի ցածր են։ կոչվում են սահմանադրական օրենքներ։ Հենց կարճ կապած էլ իմ կարճ խելքով բացատրում եմ։ Վերին ու աղետաբեր Աղետաբեր պատերազմ։ Հիմա պիտի պատասխան տա այս մուտիտի համար։ Հիմա պիտի պատասխան տա, թե ոնց աղետաբեր պատերազմ չեղավ սեպտեմբերին։ Թե հիմա էլի են մտքինա, որ սեպտեմբերին աղետաբեր պատերազմ ա լինելու։ Ի դեպ, որքան ինձ հայտնի է, Ադրբեջանն ու Թուրքիան, ինչպես նաև Ռուսաստանը դեռ չեն շնորհավորել հաղթանակի կապակցությամբ։ Հիմա Ծառուկյանի ձայները սրա մասին են։ Եթե Ծառուկյանը 4%-ը հաստատեց, ամրապնդեց, ապա Նիկոլ Փաշինյանը զրկվում է 3/5 ունենալուց։ Շարունակությունը, շարունակությունը, որ մանդատներ կվերցնեն, թե չէ, ահա լիքը մարդիկ սա են խոսում, որ մանդատներ չի կարելի վերցնել։ Ի դեպ, ինչ եմ ուզում ես ձեզ ասել։ Հիմա մի տեսանյութ կդնեմ, հուսամ պահպանվել է դա։ Տեսանյութ չէ, էլի մի հրապարակում բազմաթիվ ընդդիմադիր անհատներ կոչ են անում մանդատները չվերցնել, կոչ են անում մանդատները դնել։ Այ դրա մասին հիմա կուզենամ ասել։ Այ չեմ ուղարկել, էսի որ չեմ ուղարկել, լավ։ Ու մեկ էլ ելույթ ա ունենում տիկին քաղաքագետ Լիլիթ Դալլաքյանը, Վիկտոր Դալլաքյանի դուստրը, որը որոշ չափով պրոարևմտյան, որոշ չափով հակառուսական խոսույթ ունի, ու հիմնականում հակառուսական։ Եվ ինչ է ասում։ Դա տպել է, ես դա կարդացի հայկական ժամանակից, այսինքն Նիկոլ Փաշինյանի թերթից դա իմացանք։ Ասում է Սերժ Սարգսյանը կոչ է արել մանդատները չվերցնել, տեսնենք թե ինչ կանեն, մանդատները կվերցնեն թե չէ։ Տիկին Դալլաքյան, Սերժ Սարգսյանը չէ, ինչքան ընդդիմադիր անհատ կա, ինչքան ընդդիմադիր բլոգեր կա, բոլորը կոչ են արել մանդատները չվերցնել։ Սերժ Սարգսյանի անունի հետ էդի կապելը որն է, այդ միտքը ինչքան ողջամիտ ընդդիմադիր կա հայտնել է։ Եթե հիմա ինձ նայում են ընդդիմադիրները, խնդրում եմ հաստատեք։ Հաստատեք, որ ոչ թե ինչ որ Սերժի հատուկ պլան կա, որ մյուսների խելքին չի հասնում, եւ ահա մի քաղաքական գործիչ դա նկատել է ու հրապարակում է, ներքին ինֆորմացիա ունենալով, կամ որոշակի տեղեկություն է սպրտել Սերժ Սարգսյանական շտաբից կամ խոհանոցից եւ ընդդիմադիր կամ հակառուսական ներկայացուցիչները դա իմացել են։ Ոչ։ Սա Facebook-ը դրանից է խոսում, ասում մանդատ մի վերցրեք։ Էս ինչի համար եմ այս օրինակը բերում։ Միգուցե եւ Սերժ Սարգսյանն էլ իր հերթին է ինչ որ տենց խորհուրդ տվել, բայց էլ եմ ասում, ով չի ալարում ընդդիմությունից, դա է ասում։ Եվ որքանով ինձ է հայտնի, որքանով ինձ է հայտնի կամ որքանով ես կարող եմ ենթադրել, ընդդիմությունը ամենևին ցանկություն չունի մանդատ վերցնելու։ Արփինե Հովհաննիսյանը ինքն է կոչ արել, որ սրա մասին լավ մտածեն։ Էլով ասեմ, ում եմ այսօր լսել, ում լսել եմ ընդդիմադիր, էդ է կոչ անում։ Մանդատները մի վերցրեք։ Եվ ես կարծում եմ, սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, կանխատեսումն է, որ մի դեպք կա, որ Սամվել Կարապետյանը, Ռոբերտ Քոչարյանը եւ առաջիկայում հուսամ կմիանա նաեւ Գագիկ Ծառուկյանը, այսինքն հուսամ, որ կվերականգնի այդ 4%-ը։ Այս մարդիկ մի դեպք կա, որում մանդատները վայր չեն դնի։ Եթե Ռուսաստանն ասի, որ պետք չի տենց բան անեք, եթե Ռուսաստանը խիստ հրահանգի, որ սենց բան չի կարելի անել։ Ահա միայն այս դեպքում ես կարծում եմ նրանք մանդատները չեն դնի։ Բայց եթե նրանք իրոք իրանց երկրի ու մեր ապագայի մասին են մտածում, ոչ թե մեր, եթե իրանք կարծում են, որ իրանց ու մեր ապագան ընդհանուր է, եթե իրանք իրանց չեն տեսնում իրանց փողերով ու բիզնեսներով աշխարհի ինչ որ տաքուկ անկյունում, եւ կարծում են, որ իրենց լավ օրը լինելու է Հայաստանի լավ օրվա հետ, եւ իրենց վատ օրն էլ այսպես թե այնպես լինելու է Հայաստանի վատ օրվա հետ, եթե իրանք այդպես են կարծում, իրանք մանդատները չեն դնի։ Մանդատները կդնեն, Ռուսաստանին չեն լսի։ Միակ դեպքը սա է, որ Ռուսաստանն ասի մանդատները մի դրեք։ Թե չէ, այդ մարդիկ գիժ են մանդատ վերցնեն։ Ինչներին ա պետք։ Ինչներին ա պետք։ Առանց մանդատ նրանք շատ ավելի լուրջ քաղաքական գործունեություն խորհրդարանից դուրս կիրականացնեն, խորհրդարանում ամենօրյա ռեժիմով ցույց տալով, որ երկրում տեղի ա ունեցել իրավախախտումներով, կոպիտ ծանր իրավախախտումներով, ինստիտուցիոնալացված հանցագործություններով, պետական մակարդակի բարձրացված ընտրակաշառքով եւ չարաշահումներով ընտրություններ։ Անկախ նրանից ես էլ կամ այն դիտորդը ինչ է ասում, անկախ ցանկացած դիտորդի հայտնած տվյալներից։ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակվանից սկսած դիտորդները մի բան ասում են, դա բանա փոխել։ Դիտորդները ինչ որ մի բան ասում են։ Այդ դիտորդներին ուղարկած երկրների նախագահները, նրանք ինչ են ասում։ Եթե նրանք շնորհավորում են, ուրեմն վсё, ճանաչել են ընտրությունները։ Չեն շնորհավորում, ուրեմն չեն ճանաչում։ Էս է հարցը։ Բայց վերջին հաշվով երկիրը իրոք անկախ է, եթե իշխանության լեգիտիմությունը տվյալ երկրում բխում է առաջին հերթին իր ժողովրդից, իր քաղաքացիներից։ Մեր երկրում այդպես չի։ Իսկ քաղաքացիներին հնարավոր է այնպես մանիպուլացնել, նախիրի կարելի է վերածել։ Հայտնի քաղաքական ուժի 45 թվականին երկրորդ համաշխարհային պատերազմում պարտված հայտնի քաղաքական ուժի գերագույն պրոպագանդիստը, գերագույն, ոնց են դրանք, ոնց են կոչվում, քարոզիչը, այսպես ասած, ինչ խոսք ասել, տվեք ինձ հանրային լրատվության միջոցներ, եւ ես ցանկացած ժողովրդից կսարքեմ խոզերի երամակ։ Մարդը տես բան ասել, տվեք ինձ հանրային լրատվական միջոցներ, այսինքն Պետրոսին հմեկ տաղավարով տվեք իրան, եւ ինքը ցանկացած ժողովրդից կստանա խոզերի երամակ։ Նրանք վաղուց չկան այդ խոսքը ասողները, ի դեպ այդ խոսքը ասողը ասեմ ոնց է ավարտել կյանքը, ինքը, իր կինը եւ իր երեխաները միասին բոլորով ցիանիդով իրենց վերջը տվել են։ Ամուսինները սկզբում երեխաներին են ցիանիդով անջատել, մեկ եւ ընդմիշտ, այնուհետեւ իրենք։ Այդպես է ավարտվել պատմության այդ փոքրիկ դասը։ Մարդու համար, ով հանրային լրատվության միջոցներով խոզերի երամակի էր վերածում, գերմանացիների պես ինտելեկտուալ, փառահեղ, մշակութային եւ գիտական, անցյալ եւ գիտական ներկա, մշակութային ներկա ունեցող ժողովրդին։ Խնդրեմ։ Հիմա սրանցն է։ Լավ, ժողովուրդ ջան, այնպես որ ուղղակի սենց նախնական իմ կողմից կոչ եմ անում առանձնակի չտվայտվել, սպասել մինչև Ծառուկյանի այդ 4%-ը կվերականգնեն, որի արդյունքում Նիկոլից կխլեն ավտոմատ կերպով այդ 3/5-ի հնարավորությունը, հետո մանդատները կդնեն, կարծում եմ, դուրս կգան ու կսկսի արտախորհրդարանական պայքարը։ Կարծում եմ ոչ թե փողոցային, ոչ թե փողոցային պայքարը, ես այդպես եմ կարծում, այլ շատ ավելի լուրջ, շատ ավելի լուրջ ու ինստիտուցիոնալ։ Լրատվամիջոցներով, քարոզներով, հարցազրույցներով, մեդիայով գործող իշխանությունները այնքան տեղեկատվական աղբ են լցնում միջավայր, որ մենակ այդ տեղեկատվական աղբը մարդկանց ցույց տալով եւ դրանցում առկա սուտն ու կեղծիքը բացահայտելով, հերիք կլինի, որպեսզի այս ժողովուրդը էլ ավելի հիասթափվի այն ընտրությունից, որ արել է։ Այսինքն խոսքս նիկոլական ժողովրդի մասին է։ Խոսքս Երևան քաղաքում 42%-ից ցածր քվեարկողների իշխանությունների օգտին, իսկ Հայաստանի Հանրապետությունում 50%-ից ցածր քվեարկած ժողովրդի մասին է։ Դե այդքան մարդ է Նիկոլի օգտին քվեարկել։ Այդ մարդկանց աչքերը պետք է բացել ու դա դժվար չի։ Նիկոլն ինքը դա կանի։ Նիկոլն ինքը դա կանի։ Մեզ պետք է միայն ցույց տալ, թե նա ինչ է անում, ու ցույց տալ իր եվրոպական աջակիցների իրական դեմքը։ Դրա համար ավելի քան բավարար փաստեր կան։ Ուղղակի պետք է այս ժողովրդին բան անել։ Այ հիմա կնայենք, ինչքան ծաղիկ են արտահանելու Եվրոպա, ինչքան միրգ բանջարեղեն են արտահանելու Եվրոպա ու ինչ գներով։ Խոստացել են, չէ՞։ Հեսա կտեսնենք։ Միայն թվերով, միմիայն թվերով ու փաստաթղթերով, առանց մեծ մանիպուլյացիաների, առանց ինչ-որ հատուկ բանը։ Մի թեթև այ մարդ երկու տառ, երկու հոդված, եթե ավել կարդալու հավես ունես, կգտնես այնքան հակափաստարկ, թե արևմտյան քարոզչությանը, կեղծ քարոզչությանը, Տեսեք, Ռուսաստանը տապորով է աշխատում, բռի կոպիտ։ Արևմուտքը քնքուշ ձևի մանիպուլյացիաներով։ Ոչնչացնում է մարդուն որպես այդպիսին, որպես ինտելեկտուալ էակ։ Սարքում է այդ խոզերի երամակը։ Արևմուտքը տենց աշխատել գիտի։ Ռուսաստանը չէ։ Ուղղակի ճիպոտում, տփում, ջարդում է, այնքան մինչև մարդը ավտոմատ կորցնում է իր մարդկային դիմագիծը, անկախական, ինքնավստահ եւ այլն։ Այսինքն երկու կողմից էլ մենք ունենք խնդիրներ։ Մենք մեր կերպարը պիտի ստեղծենք, մասնավորապես նորմալ սահմանադրական կարգ բերելով, նորմալ սահմանադրություն բերելով։ Էս ի՞նչ է, օրինակ, եթե հավես ունեք երկու բառով դրա մասին ասեմ։ Էս մեր սահմանադրության, էս ընտրությունների, էս խուճուճ պատմությունը գիտեք ինչի մասին է։ Ընդհանուր գծերով եթե բացատրեմ, գոյություն ունի երկու ձևի ընտրակարգ՝ մեծամասնական եւ համամասնական։ Սիրուն բառեր են հնչում, բայց ի՞նչն է ֆունդամենտում։ Կներեք։ Արա Հովհաննիսյան ջան, եթե քրոնիկ հիվանդություն է, ուրեմն բուժել հնարավոր է, որովհետև եթե լիներ անբուժելի, պիտի որ մարդուն վերացներ, վերջացներ, մահանար մարդը։ Եթե այդ հիվանդության պատճառով, ինչպես օրինակ պիկոլիզմն է, մարդը չի մահանում, նշանակում հնարավոր է բուժել, եղբայր։ Մենք հարուստ փորձ ունենք քրոնիկ հիվանդություններ բուժելու, շատ հարուստ։ Ամենատարբեր, մեր աշխատանքի հիմնական մասը հենց քրոնիկ հիվանդությունների հետ աշխատելն է։ Մենք շատ հազվադեպ ենք ունենում սուր հիվանդություններ, որոնք պետք է բուժենք։ Սուր հիվանդությունների մեծ մասը կամ պոլիկլինիկաներում է բուժվում, կամ ինքնաբուժվում է, հազվադեպ որ հայտնվեն մեզ մոտ։ Լավ, դա առանձին թեմա է։ Հիմա տեսեք, մեծամասնական համակարգը ինչ է։ Վեր են կենում համայնքում լիդերի հավակնություն ունեցող մարդիկ, դա կլինի պատգամավոր, կլինի քաղաքապետ, գյուղապետ, սենատոր, նախագահ, կապ չունի ինչը։ Տվյալ համայնքում հավակնություն ունեցող մարդիկ վեր են կենում, մոբիլիզացնում է ամեն մեկը իր համակիրների շրջանակը։ Եվ ընտրությունների օրը քաղաքակիրթ ձևով մտնում են մրցակցության։ Նախկինում հազարամյակներ առաջ ընտրություն չի եղել։ Այդ մարդիկ ենթադրենք հավաքել է նա, նույն շիմպանզեների օրինակով բերեմ, հա, շիմպանզեների համայնքում։ Մեկը լիդեր է, իրան լավ չի պահում, թուլանում է, իրան կոնկուրենտ մեկ ուրիշը, սկսում է կոալիցիա կազմել այլ շիմպանզեներից, որոնց մեջ հիմնականում մտնում են որձեր, բայց պետք է լինեն նաև էգեր, որովհետև առանց էգերի դաբրոյի, հատկապես հեղինակություն վայելող էգերի դաբրոյի, այդ շիմպանզեների համայնքը չի կարա, մեկը լիդերը չի կարա իրան լեգիտիմ համարի։ Էգերը լեգիտիմացնում են այդ ալֆային, այսպես ասած։ Մի խոսքով, ամեն մեկ իր կոալիցիան է հավաքում ու տփում են իրար։ Ով կարացավ այն մյուս խմբին տփեր, կամ նույնիսկ կարա առանց տփելու իր ուժը ցույց տալով ճնշի, նա հաղթում է։ Այսինքն ստեղ գնում է, ով կարողացավ ավելի մեծ թիմ մոբիլիզացնել։ Հիմա գանք մարդկային համայնք։ Հին դարերում էլի նույն բանն ա եղել, էնի հավաքել ա իր զորքը, էնի հավաքել ա իր զորքը, եկել իրար տվել են։ Ով հաղթել ա, նա էլ համարվել ա հաղթող եւ լիդեր։ Հիմա այդ ամեն ինչից հանվել ա բռնությունը, մշակույթը հանել ա բռնությունը, տակը թողել ա միայն մրցակցությունը։ Դա ի՞նչ ա նշանակում։ Ես Մանասյան Հայկս գնում եմ, հավաքում եմ X թվով մարդկանց, Գուրգեն Սիմոնյանը հավաքում է X թվով մարդկանց։ Մենք գալիս իրար տալիս ենք։ Հետո հաշվարկների արդյունքում տենում ենք Գուրգեն Սիմոնյանը ինչքան ձայն ա հավաքել, Մանասյան Հայկը ինչքան ձայն ա հավաքել։ Ընդունել ենք, պայմանավորվել ենք, որ նա ով ավելի շատ ձայն կհավաքի, նա համարվում է հաղթող առանց բռնության։ Եվ այդ ճանաչում է իր պարտությունը, դիմացինի հաղթանակը, առաջիկա 4 տարին նա է ղեկավարում։ 4 տարի հետո վերանայում ենք, նորից մրցում ենք կազմակերպում։ Այդ դեպքում արդեն մտնում է, ենթադրենք, Հովսեփ Ղազարյանը, այնտեղ ուրիշ հաշվարկ է արդեն։ Կամ կարող է մի 3-4 հոգի էս մասնակցեն, համենայն դեպս ամենաշատ ձայն հավաքածը համարվում է բոլորին մեջ ամենամեծ մոբիլիզացիա ապահովողը, նա էլ դառնում է հաղթող։ Ինչի, որովհետև ինտուիտիվ հասկանալի է, չէ՞, թե նա շատ ձայն է հավաքում, նա ավելի լավ է մոբիլիզացնում, ով ավելի լավ է մոբիլիզացնում, այն ավելի լավ լիդեր է։ Հիմա սա կոչվում է մեծամասնական ընտրակարգ։ Եվ վերջում որ հաշվում են, ասում են, ախպեր, էս մեկը ուներ 40% ձայն, այն մեկը 30, այն մեկը 20, այն մեկը 20 ենթադրենք, ճիշտ հաշվեցի, չէ, այն մեկը 20, այն մեկը 10, ենթադրենք։ Ասում են, բայց 40%-ը մեծամասնությունը չի, հա՞։ 40% ինքը ձայն ունի, 60% իրան չի համակրում։ Դա կապ չունի, ինքը հաղթեց։ Ինքը ամենից շատ ձայն հավաքեց։ Մեծամասնական համակարգը սենց է։ ով կարա մեծամասնություն հավաքի մյուսների համեմատ, ոչ թե ամբողջ խմբի մեջ, այլ մյուսների համեմատ։ Այսպես են ընտրվում հիմնականում նախագահները, այսպես են ընտրվում սենատորները եւ այլ եւ այլն։ Հիմա բերել են մեր երկիր, ասում են պարլամենտական, պետք չի մեծամասնական ընտրությունների, թող կուսակցություն կուսակցություն մասնակցեն, որ լինի համամասնական։ Էդ ո՞րն է։ Ասում է, տեսեք, եթե Հայկ դու հավաքել ես 40%, Պողոսը 30%, այն մեկը 20, այն մեկը 10, ուրեմն 10 մանդատ տանք նրան պարլամենտում, 20 մանդատ նրան պարլամենտում, 30 մանդատ նրան, 40 մանդատ էլ քեզ տանք։ Մեծամասնական համակարգում ես ոչ թե 40 մանդատ եմ վերցնում, ես վերցնում եմ ամբողջը։ Նա, ով հավաքել է ձայների ամենաշատ քանակը, նա վերցնում է ամբողջը, ոչ թե իր ձայների չափով պրոպորցիոնալ լինի։ Իսկ համամասնականը պրոպորցիոնալնի է վերցնում, ամբողջը չի վերցնում։ Էս ինչի եմ այսքան խորացել։ Մեր պարլամենտը իբր թե համամասնական է, բայց մեծամասնական տրամաբանությամբ է մրցույթը եթում։ Եթե Նիկոլ Փաշինյանը հավաքել 20%, երկրորդ համարը հավաքել 15%, այն մնացած ձայները 65% փոշի անային, ենթադրենք, այդ 20%-ով նա դառնալու էր երկրի վարչապետ։ Ջոգեցիք ինչ համակարգ է։ Իբր թե մեծամասնականը, համամասնականը պրոպորցիոնալնի է։ Իրականում մեծամասնականը ամեն ինչ կամ ոչինչ սկզբունքով է։ Միանշանակ հաղթող եւ միանշանակ պարտվող սկզբունքով է։ Մեր սահմանադրությունն է։ Այսինքն, այսպիսի կեղծ, այլանդակված, խորքում այլասերված համակարգ է։ Կամ ընկեր չեսնի ասա մեծամասնական է, դրա համար մարդիկ ինչ են անում, ասենց չեն շիլաշփոթ սարքում։ Սահմանադրությունը գրում են այնպես, որ նախագահը առանձին ընտրվում է։ Մարդիկ գնում են մեծամասնական համակարգով, ով ամենից շատ ձայն հավաքեց, դառնում է նախագահ։ Կամ երկրորդ փուլ են դնում։ Ասում են, ով 50 պլյուս 1 չհավաքեց, եթե չհավաքեցիք ոչ ոք, երկրորդ փուլ եք նոր գնում։ Երկրորդ փուլում ով ավելի շատ ձայն հավաքեց, նա է հաղթում։ Սա ճիշտ համակարգն է։ Առանձին մեծամասնականով կարան պարլամենտ ընտրեն։ Ամեն կուսակցություն քանի տոկոս քվե է հավաքել, այդքան էլ մանդատ է ստանում։ Երբ որ այս երկու ընտրությունը վարչապետի կամ գործադիրի ղեկավարի, իսկ ավելի ճիշտ նախագահի եւ խորհրդարանի իրարից անջատում ես, առանձին երկու ընտրություն ես դնում, սենց այլանդակություն չի լինում։ Եթե այս երկու ընտրությունը խառնում ես իրար, մեծամասնականից ուզում ես համամասնական քամես, համամասնականում ուզում ես մեծամասնական աշխատացնես, չի ստացվում։ Ես չգիտեմ ինչքանով հասկանալի արտահայտվեցի, հարգելի ժողովուրդ։ Եթե սա մի քիչ բարդ թեմա է, խնդրում եմ գրեք, ես գրատախտակի վրա ավելի մանրամասն սա կբացատրեմ, ինչ ա իրանից ներկայացնում։ Մեծամասնականի եւ համամասնականի հարց։ Բայց մեր սահմանադրության դեֆեկտավորությունը հենց դրանում է, որ վարչապետի եւ խորհրդարանի ընտրությունը, այսինքն գործադիրի ղեկավարի եւ խորհրդարանի, պարլամենտի եւ նախագահի, պրեզիդենտի, լիդերի ընտրությունները մի ընտրության մեջ են ճխտել, ու համամասնական եւ մեծամասնական տրամաբանությունը, որոնք իրարից խիստ տարբեր երկու տրամաբանություն են, բերե փորձել են հիբրիդ ստանան, մի մուտանտ են ստացել, մեր սահմանադրությունը այդպես մի հատ մուտանտ է հիմա։ Ու արդեն որերորդ անգամ օգտագործվում է գործող իշխանությունների վերարտադրման համար։ Եվ սրանից հնարավոր է ազատվել ըստ էության գործնականում միայն հեղափոխությամբ։ Բայց հեղափոխություն հնարավոր է անել միայն քաղաքականապես բարձր լիցքավորված հանրության շրջանում, որին հնարավոր է հասնել նախընտրական եւ հետընտրական շրջանում։ Բայց ստեղ ինչ է։ Ստեղ սկսում են սպառնալիքները։ Կբռնեմ, կփակեմ եւ այլ եւ այլն։ Այն մարդուն հիշում եք, այն որ ասել էր, եկել ենք այսօր ընտրենք, հաջորդ օրը գնանք, ասել էր, որ կարող է ինչ-որ բան խառնվի, երեխեքի հետ ստեղ չլինենք։ Հիշում եք, այդ վիդեոն տարածվա բան արեց։ Հիմա այդ մարդուն բռնել են։ Ասում է, դու գիտեիր, որ երկիրը պետք է խառնվի, հանցագործության մասին ինֆորմացիա ունեիր, մեզի չես եկել հայտնել։ Այդ մարդուն հիմա բռնել են հանցագործության մասին։ Սա երկիրը տարա, դե չէ՞ տես մտածի, այ մարդ ընտրություններից հետո մի բան կարա խառնվի։ Նիկոլը վլաստը հենց այնպես չի տա։ Նիկոլը որ պարտվի էլ վլաստը չի տա։ Չէ՞, տենց գիտեն մարդիկ։ Պրիտոն, այդ մարդը իր այդ հարցազրույցի մեջ, որքան որ ես եմ լսել, հա, չի ասում, որ եկել է ինչ որ Սամվել Կարապետյան ընտրի կամ չգիտեմ, Քոչարյան ընտրի կամ Ծառուկյան ընտրի։ Ասում է, եկել եմ ընտրության։ Է նույն հաջողությամբ կարար այդ մարդը գար Նիկոլ ընտրեր։ Որտեղ է այդ մարդը ասել, որ ինքը եկել է նրանց ընտրի։ Մի խոսքով, այս սենց ռեպրեսիաներ ու այս ռեպրեսիաները խորանալու են։ Ինչի, որովհետև դա մեկ այլ քաղաքագիտական օրինաչափություն է, որ երկու բան՝ լեգիտիմությունը եւ կոմպետենտությունը, եթե պակասում են, իսկ այս իշխանության մոտ երկուսն էլ իրար հետ պակասում են, ապա դա փոխհատուցվում է, կոմպենսացվում է ռեպրեսիաներով, բռնություններով։ Խնդրեմ։ Եթե կոմպետենտություն չկա, կամ լեգիտիմություն չկա, կամ որ ավելի վատ, երկուսն էլ միասին չկա։ Դա կոմպենսացվում է ռեպրեսիաներով։ Ինչը եւ առաջիկայում սպասելի է։ Այնպես որ, ժողովուրդ ջան, որքանով որ ինձ է հայտնի, ընդդիմությունը պարլամենտ անցած մանդատները չի վերցնելու էսպես թե այնպես, ուղղակի ինչ որ հարցեր են կարգավորում եւ Ծառուկյանի ձայների հարցը պետք է լուծվի։ Ընդամենը 45 ձայն պակասում է Ծառուկյանին 4% հավաքելու համար։ Ես համոզված եմ, այդ 45 ձայնը կգտնվի։ 2000 տեղամասում հաստատ 45 ձայն Ծառուկյանը կորցրած կլինի։ Ու այդ 45 ձայնը վերականգնելով կվերականգնի իր իրավունքը այդ մանդատների նկատմամբ եւ մանդատները չվերցնելով լիովին, այսպես ասած, կխայտառակեն գործող պարլամենտը եւ գործող իշխանություններին։ Եւ սա արդեն կլինի իրական հետընտրական զարգացում։ Ես երեկ մի բան ասեցի, երբ որ Նիկոլ Փաշինյանը ասել էր, երեկ մինչև գիշեր 4:30, 2 ժամը 1 կամ ժամը 1 ուղիղ եթերներ եմ ունեցել, ժամը ցերեկը 12-ից սկսած։ Մինչև գիշերվա 4:30, ես հիշում եք, այդ տենց ով հետևել է, տենց բան եմ ասել, որ Նիկոլ Փաշինյանը երբ ասում է հետընտրական զարգացումներ չեն լինելու, ես ասում եմ 5 տարին ամեն օրը լինելու է հետընտրական զարգացում։ Էնպես պետք է անել, որ այս իշխանությունների ամեն ապրած օրը լինի հետընտրական զարգացում։ Նրանք ամեն օր պետք է զգան, ամեն օր, որ 10 ձայն ամեն օր կորցնում են, 100 ձայն ամեն օր կորցնում են։ Ու այդ հեքիաթները Ռուսաստանից բերած, Ռուսաստանից ամսի 8-ը, մայիսի 8-ից մինչև ընտրությունների օրը, ընտրություններից մի երկու օր առաջ, մի օր առաջ, 4000 հոգի ավել մարդ ա եկել։ Եվ դրանց մի զգալի մասը պրոստը ռուսներ են։ Անցած տարվա համեմատ 4000 հոգի մարդ ա եկել։ Էդի այն թիվը չի, որի համար տենց շուխուր են անում։ Բայց դա քարոզչական բանն է եւ ընդդիմությունը պետք է անցնի ավելի բարձր մակարդակի խոսքով հանդես գալով, որտեվ փորձում են Նիկոլի հետ մրցակցել զբրոդի համակրանքը շահելու համար, պետք չի, ժողովուրդ ջան։ Երևան քաղաքում 58%-ը քվեարկողների, ովքեր չեն ալ արել գնացել են ընտրատեղամաս, 58%-ը ոչ են ասել Նիկոլին։ Մերժել են Նիկոլին։ Այս սա է ձեր լսարանը։ Իսկ ամբողջ հանրապետությունում 51%-ը քվեարկողների, ովքեր չեն ալ արել ու գնացել են ընտրատեղամաս, ոչ են ասել Նիկոլին։ Իսկ Նիկոլը տարել է 49%։ Ամբողջ հանրապետությունում։ Սա է մեր լսարանը, սա են մեր ժողովուրդը։ Սա է իշխանափոխություն պահանջող ժողովուրդը։ Մենք իրանց պիտի բավարարենք։ Մենք իրենց պահանջմունքը պետքա բավարարենք։ Ոչ թե գնանք տենանք այնտեղ ելով կա։ Թեև բոլորի ընտրությունը հարգում եմ, դուք գիտեք ձեր Աստված, ձեր Նիկոլ։ Առաջիկայում դուք կտեսնեք ձեր ընտրության հետևանքները, իսկ ազգի նվիրյալները կփորձեն առավելագույնս կոմպենսացնել և թույլ չտան, որ այդ հետևանքները տեղի ունենան։ Եվ առաջի քայլը, անկախ նրանից նվիրյալ է թե նվիրյալ չի, առաջին քայլը Ծառուկյանի 4%-ը վերականգնելն է։ Եվ ես հուսամ, որ ինչքան էլ առևտրի մեջ մտնեն, ինչքան էլ բանակցությունների մեջ մտնեն, կարծում եմ, որ տենց հաշիվներ էլ կան, այնուամենայնիվ մինիմումները կապահովեն, մանդատներ չեն վերցնի և ընդդիմադիր շատ կազմակերպված կառուցողական ընդդիմադիր պայքար կտանեն, համոզելու ժողովրդին, որ ներպետական ամրությունը, ներպետական կառուցակարգեր հիմնելը շատ-շատ կարևոր են։ Եվ արտաքին քաղաքական կողմնորոշումներով մեզ ընդամենը օրակարգ են բերում մեզ համար զբաղացնելու։ Ու մենք տենց տասնյակ տարիներ արտաքին քաղաքական կողմնորոշումներից ենք խոսում, իսկ որ երկրի ներսում կարևորագույն կառուցակարգեր չեն գործում, էդի ոչ մեկի վեճին չի։ Լավ, ջուր չծեծեմ։ Թերևս այսքանը հարցեր ունեք։ Ընտրակաշառքների մասին, Համլետ ջան, ունեմ ասելու։ Ամենամեծ ընտրակաշառքը դա Նիկոլ Փաշինյանի 10,000 բարձրացրած թոշակներն են։ Դա ձեզ դուր ա գալի, դուր չի գալի, պարոն Համլետ Այվազյան ջան, բայց դա ամենամեծ ընտրակաշառքն է, ունեմ խոսալու։ Ինձ մի անգամ տարել էին քննչական, ինչ որ մի հատ դեղատան հետ կապված, որ ես ցուցմունք տամ, ու ասում են, այդ չգրանցված դեղեր ա բերում, թե չէ դեղատունը, բան, ասեմ իմացեք, չգրանցված դեղեր, այո, բերում են դեղատները, ու այդ չգրանցված դեղերը մեր հիվանդների համար կյանք են։ Այսինքն էդիկ դեղը, որը հիվանդին պետք է, բայց Հայաստանում չկա։ Ու այն ապտեկաները, ովքեր այդ դեղերը բերում են Հայաստան, այո, ապօրինի ճանապարհով, այսինքն չգրանցելով էլի, նրանք կյանքեր են փրկում։ Այստեղ մարդու իրավունքը, պետության պոզիտիվ պարտականությունն ու գրած օրենքը թղթի վրա հակասության մեջ են։ Ես ընտրում եմ մարդու իրավունքը։ Հա, ու ես իրացնում եմ այդ մարդու առողջ լինելու կամ հիվանդի լավանալու իրավունքը։ Այդ մարդիկ էլ բերում են այդ չգրանցված դեղերը, այս հարցը լուծում ենք։ Մի խոսքով, քննչականում քննիչը հարցնում, ասում է, այտենց դեպքեր գիտեք, տենց ապտեկաներ գիտեք, որ տենց դեղեր են բերում չգրանցված։ Ասում եմ, չէ, չգիտեմ, որտից իմանամ։ Չէ, ասում է, դե ոնց է չլինի, աշխատում եք, բան եք անում, կիմանաք։ Ասում եմ, մի հատ խոշոր խմբաքանակ գիտեմ չգրանցված դեղի, որ բերել են, խոշոր խմբաքանակ, բայց չգիտեմ, ասում, շատ թափով մարդիկ են, կարաք հետևներից հետո։ Քննիչը ոնց չէ, ով ուզում ա լինի, ասում, ասեք։ Ասում եմ, այդ առողջապահության նախարարությունը կովիդի համար, որ ինչքան այդ վակցինաները բերել էր, սա վակցինաները գրանցված չէին։ Դրանք սա չգրանցված դեղեր էին։ Դե չէ, ասում է, կատակ եք անում, ասում, կատակ չեմ անում, չգրանցված պարտիա եք ուզում, էդա չգրանցված պարտիա ա եղել։ Բայց ոչ ոք չի այդ առողջապահության նախարարության ասել, չգրանցված վակցինաներն ինչի էր բերել, կամ ինչի էր բերել առանց գրանցելու, չի էլ կարա ասի։ Բայց մի հատ ապտեկայի, որ իրոք խելքը գլխին օգուտ ա տալի տարիներ շարունակ, կեթան կփակեն, կտուգանեն, կբանտարկեն եւ այլ եւ այլն։ Հիմա, երբ որ ինձ հարցնում եք, ես չունեմ, Արտաշես ջան, չգիտեմ, պիտի սա խոսանք, այդ 3/5-ի հետ կապված։ Հիմա, երբ որ ասում եք ընտրակաշառքների հետ բան չունեք, ասում ունեմ։ Ու դա 10,000 թոշակներն են։ Մնացած բոլոր այդ տասովշիկների բաժանած փողերը, դրանք, չգիտեմ, դրա մի տոկոսի չափ միջամտություն, ազդեցություն ունեցել են ընտրությունների վրա, թե չէ։ Ճշտով խոսանք, ես հիմա պրոստը դեմագոգիա չեմ անում, ճշտով խոսանք։ Եվ մի հատ ուրիշ բան էլ, դա առողջապահության համակարգի ներդրումն էր։ Ախպեր, կարճ կոնկրետ մի հատ հարց եմ տալի։ Եթե մի հատ հիվանդի Տաշիր Սամոն տանում է փող ա տալի, որ հիվանդը հիվանդանոցում լավանա, հիվանդանոցի ծախսեր են հոգում, դա համարվում է ընտրակաշառք, դա համարվում է օրենքով արգելված։ Ճիշտ է, ճիշտ է։ Բա եթե Նիկոլ, ու պրիտոմ էդի Սամվել Կարապետյանը մեր ձևով է, իրանց գրպանից են այդ փողը տալի։ Ռուսաստան աշխատած իրանց փողերը, նես չի որ հայ ժողովրդի արունը խմելով հարստացել են։ Ռուսաստան աշխատած իրանց փողերը բերում են տալիս են մի հիվանդի, ենթադրենք քյավառցի մի կնոջ, որ գնում է հիվանդանոցում, բուժվում է։ Եվ սա համարվում է ընտրակաշառք։ Հիմա Նիկոլ Փաշինյանը մեր փողերը հավաքել է, ինչքան 200,000 դրամից ավել աշխատող մարդ կա։ Ամսական 11,000 դրամ էս մարդկանց գրպանի վրա հարկ ա դրել, հավաքում է ու պետպատվեր ա սպասարկում, ու էլի որոշակի շրջանակներ ա ավելացրել։ Բա էդ ինչի՞ էդ նույն բանը, որ Սամվել Կարապետյանն ա անում իր հաշվին, համարվում է ընտրակաշառք։ Էդ նույն բանը, որ նախընտրական շրջանում ընտրություններից 3 ամիս առաջ, 5 ամիս առաջ Նիկոլ Փաշինյանն ա անում, 8 տարի չանելուց հետո, ընտրություններից 5 ամիս առաջ, 8 տարին լրանալուց հետո, էդի Նիկոլ Փաշինյանն ա անում։ Բա էդի խի չեք համարում ընտրակաշառք։ Էդի ընտրակաշառք չի, ինգեր։ Այդ ճշտով խոսանք։ Ահա թե ինչ կասեմ ընտրակաշառքների մասին։ Այնպես չի, որ դուք տենց յաման-յաման կներեք, էլի, ընտրակաշառքից սարսափում եք, ինձ էլ դուր ա գալի։ Երբեք իմ ընտանիքը ու ես ընտրակաշառք չենք վերցրել։ Երբեք։ Է, խորը անցյալից սկսած։ Ոչ բաժանել ենք, ոչ էլ տվել ենք, ոչ էլ վերցրել ենք։ Չէ, Արտաշես ջան, չեն կարա ասեն առկա մանդատների, որտեվ ընդ գրած ա, ոչ թե առկա մանդատների, սահմանադրության, նու կներես, դու իրավաբան ես, ես հիմա քո հետ վիճելուց մի քիչ ինձի պիտի ցենց մեղմ նայես, բանա, բայց այնտեղ գրած ա, որ Այնենց է գրած, որ առկա մանդատներին չի վերաբերում, դա վերաբերվում է ընդհանրապես ստացած մանդատներին։ Ստացած մանդատներին է վերանում։ Ո՞րն է կարևոր կառույցները, որ չկան, Հրանտ Վարդանյանն ասում։ Առաջինը նախագահի ինստիտուտ, երկրորդ երկպալատ պարլամենտ, երրորդ ժամանակավորության սկզբունքը, ստորին պալատի համար 2 տարի, սենատի համար, այսինքն Գերագույն խորհրդի համար 6 տարի, նախագահի համար 4 տարի։ Երրորդ դատական համակարգի իրական անկախությունը, դատավորների, սահմանադրական դատարանի դատավորների եւ վճռաբեկ դատարանի, իսկ լավ կլինի, որ դրանք միավորվեն, դառնան մի դատարան ու գիշեր-ցերեկ աշխատեն այդ դատարանները այդ լուրջ լրջագույն հարցերով։ Այդ դատավորների ցմահ կամ մինչև 72 տարի լինելը։ Դատական համակարգի անկախությունը ապահովվում է պաշտոնի ժամանակահատվածի երկարացմամբ։ Այսինքն, հիմիկվա մեր, օրինակ, սահմանադրական դատարանի դատավորները ունեն 12 տարվա իշխելու ժամկետ։ Նիկոլ Փաշինյանը հիմա նշանակում է մի հատ դատավոր, 5 տարի հետո վերընտրվում է, 5 տարի հետո մի հատ էլ է վերընտրվում։ Այդ նախագահի այդ դատավորը Նիկոլ Փաշինյանի հետ դառնում է դատավոր, Նիկոլ Փաշինյանը, եթե երրորդ ժամկետում Նիկոլ Փաշինյանը թողում է վարչապետի աթոռը։ Երրորդ ժամկետում դատավորներ ա դուրս գալի Նիկոլ Փաշինյանն էլ։ Այսինքն օրենքը գործադիրին թույլ է տալի կամ օրենսդիրին թույլ է տալի դատավորի հետ զուգահեռ իշխել, բայց որպեսզի դատական համակարգը անկախ լինի իրան նշանակողից կամ իրան առաջարկողից, առաջարկելը պետք է առաջարկի նախագահը, հաստատի սենատը։ Եթե անկախ է ուզում լինի, պետք է դատավորը էսի պրեզիդենտի ժամանակ նշանակվի ու այն մյուս պրեզիդենտների ժամանակ շարունակի պաշտոնավարել, որ այն մյուս պրեզիդենտներից ինքը կախման մեջ չլինի։ Դրա համար Գերագույն դատարանի դատավորներին նշանակում են ցմահ, որ նրանք, ովքեր իրանց առաջարկել կամ նշանակել են, այդ մարդիկ իրանց նշանակեն, հետո պաշտոնաթող լինեն, դատավորը շարունակի գործել։ Սա դատական համակարգի անկախության գրավականն է։ Ժամկետների տարբերությունը, երկարաժամկետությունը գործադիր եւ օրենսդիր ինստիտուտների նկատմամբ։ Այս սա մեր մոտ ճիշտ հակառակն է։ Այնքան կարճաժամկետ է սարքած, որ հանկարծ անկախ չդառնա, հանկարծ չփորձի անկախ դառնալ։ Նույնը վերաբերվում է սահմանադրական անկախ մարմինների նշանակմանը։ Տեղական ինքնակառավարման համակարգի առավել, այսպես, ինքնավարություն տալուն, մասնավորապես հարկաբյուջետային ինքնավարություն տալուն, ինչը մեր մոտ գոյություն չունի։ Մարզպետերի ընտրություններին երկրում պետք է լինի նախագահ ու չպետք է լինի վարչապետ։ Ոմանք ասում են կիսանախագահական, բայց կիսանախագահները դա մարզպետները պետք է լինեն տարածքներում եւ նախարարները իրանց կաբինետներում։ Այսինքն ամեն նախարար իր ոլորտի վարչապետն է։ Հիմա ոնց է, նախարարը գնում է վարչապետին, սենց ինքը ենթական է վարչապետին, հասկանում ես, ինքը ոչ թե ոլորտի տերն է, որ այդ ոլորտը պետք է խելքի բերի, առողջացնի, ամրացնի, այլ ինքը գնում է շեֆին, որը вообще այդ ոլորտներից չի հասկանում, շեֆին ասում է սենց արինք, նենց արինք, շեֆն էլ ասում է դե լավ, մի քիչ սենց անենք, մի քիչ նենց անենք։ Այս ամեն ինչի գլխին վարչապետ չպետք է լինի, պիտի լինի նախագահ։ Ու ամեն մինիստր մի վարչապետ է իր ոլորտում։ Անվտանգություն, անվտանգություն, իրավապահ, իրավապահ, սոցիալ, այնտեղ, չգիտեմ, ֆինանսներ, էկոնոմիկան, այնտեղ ամեն մինիստր մի հատ, դրա համար կոչվում է պրեմիեր-մինիստր։ Հասկանում եք, մինիստրների մինիստր, պետք չի մինիստրների մինիստր, մինիստրների մինիստր պետք չի, եթե կա նախագահ, մարզպետներ, սրանք այնքան գործ կարան անեն, սրանց այնքան լիազորություն կարելի է տալ, որ ընդհանրապես այնտեղ վարչապետ պետք չի։ Ու սա գիտեք ինչի է բերում։ Հա, հատկապես մարզպետների ընտրովի համակարգը։ Սա բերելու է նրան, որ երկրում լինելու են լիդերներ սինթեզելու, լիդերներ ստանալու շատ կուռ համակարգ։ Սկսած տեղական ինքնակառավարումից, գյուղապետեր, քաղաքապետեր, մինչև մարզպետ, հետո, չգիտեմ, մինիստրներ եւ վերջին հաշվով նախագահ։ Եւ 2-8 տարի հետո, եթե մի օր այսօր այտենց հաստատենք, երկու սրոկ մեկը լինի նախագահ, երրորդ սրոկից հետո արդեն այնքան կադրեր կան մշակված, ու դու նայում ես, Շիրակի մարզպետը, ենթադրենք 5 տարի, 8 տարի, չգիտեմ, 10 տարի իշխել անտե, կամ 4 տարի, ոնց է Շիրակը կազմակերպել։ Իսկ Գեղարքունիքի մարզպետը ոնց է։ Մեկ է կարող է տենանք, որ լսեք, մեր երկրի համար ամենալավ նախագահացուն Սյունիքի մարզպետն է։ Կանչեք, բերեք, թող ինքը լինի։ Ինքն է մտնում քարոզարշավի մեջ, ընտրապայքարի մեջ։ Ու ստեղծվում է ինստիտուտ լավագույն կադրերի եւ կառավարիչների եւ առաջնորդների, ովքեր առաջի օրվանից ժողովրդից են մանդատ ստանում։ Իրանք սովորում են ոչ թե նշանակվել վերևից, այլ ընտրվել ներքևից։ Երբ որ նշանակովի են, մարզպետի պաշտոնները, նույնիսկ քաղաքապետերն են նշանակովի, արդեն ապօրինի ճանապարհով։ Նշանակովիները ոռ մտնողի հոգեբանություն պիտի ունենան, որ իրանց շեֆի ոռը մտնելով երկար պաշտոնավարեն։ Իսկ նրանք, ովքեր ընտրովի են ժողովրդի կողմից, նրանք հակառակը, նրանք ավելի շատ պիտի ինքնագլուխ ելնեն եւ ոռ մտնող չլնեն, որ ժողովուրդը իրանց սիրի ու վստահի ու առաջ տանի քվեարկություններով։ Ու քո ամբողջ պետական ապարատը ոռ մտնողներով է հագեցած, թե ինքնագլուխ սուվերեններով, դա կախված է այդ համակարգի կառուցվածքից, որ կառուցակարգ է, սա նկատի ունեմ։ Քո ամբողջ երկիրը կառավարում են դուրս պրսուկները, շողոքորթները, սրա նրա տենց տակ պառկողները, թե ինքնագլուխները, սկզբունքայինները, արժանապատիվները, դա որոշում է համակարգը։ Համակարգը 8 տարի, 12 տարի աշխատացրիր, ավտոմատ ինչքան թափթփուկ կա շպրտվում է դուրս, ինչքան արժանի կադր կա գալիս է ներս։ Սենց է աշխատում լավ սիստեմը։ Ու էլի կարող եմ շարունակել, բանակի հետ կապված աշխարհազոր պետք է լինի ամեն ռեգիոն առանձին-առանձին։ Կրթություն պետք է լինի զինվորական, պրոֆեսիոնալ բանակով, ռազմական դրության ժամանակ լրիվ դառնում է բանակ։ Էդի մանրամասներ, այնքան մանրամասը մշակած էս ամեն ինչ ունենք, որ էլ չասած։ Մի խոսքով, ո՞րն է կարևոր կառույցները, որ չկան, ահա դե որն են։ Աշխարհազորն է կարևոր կառույցը, որ չկա։ Մարզպետը որպես տեղական ռեգիոնալ ինքնակառավարման ինստիտուտ, որ չկա։ Էլ ինչ ասեմ։ Լոկալ հանրաքվեները, որ չկան։ Տեղական ինքնակառավարման հարկային բյուջետային անկախությունը, որ չկա։ Սա սպասում են կենտրը Երևանից ով ինչ կուղարկի։ Ընդհանրապես ընտրություններում ռեգիոնալ ձայների ռեգիոնալ հաշվարկը հաշվի առնելը, որը պետք է լինի սենատորների եւ նախագահի ընտրության ժամանակ, ահագին մոտ է, ինչ ասում եմ, ԱՄՆ սահմանադրությանը։ Պետք է լինի ունենանք սենատորներ, այսինքն Գերագույն խորհրդի պատգամավորներ, Սփյուռքից, մեկական, Մերձավոր Արևելքից մեկ, Միացյալ Նահանգներից մեկ, Ֆրանսիայից եւս մեկ, Ռուսաստանից մեկ, Ջավախքից մեկ, Արցախից մեկ։ Եվ մի հոգի էլ եկեղեցու կողմից, սենատոր, որոնք ընտրվում են 6 տարով, որոնցից ամեն մեկը իր Սփյուռքի խնդիրները կներկայացնի եւ տեղում տեղի ունեցածը կներկայացնի իր Սփյուռքին, իր համայնքին։ Սրանցից ոչ մեկ չի կարա, որպես եթե նույնիսկ շպիոն էլ լինի, չի կարա ինչ-որ բան խախտի եւ սրանք լինելու են երկքաղաքացիներ։ Ну ես տենց եմ պատկերացնում։ Սրանք ոչ թե կարան լինեն Ֆրանսիայի քաղաքացի, այլ պարտադիր պիտի լինի երկքաղաքացի։ Սփյուռքի ամեն խոշոր համայնքից մի մանդատ Գերագույն խորհրդում, Սենատում, վերին պալատում։ Ամեն մարզից 2 մանդատ, Երևան քաղաքից գուցե 10 մանդատ ընդհանուր, 10 մանդատ Երևանից, 20 մանդատ մարզերից, ամեն մարզից երկուական մանդատ։ Այնքան բան կասեմ, որ չկա։ Այդ ոստիկանները, պարեկները, բան, էդի ոչ թե պետք է գնան Չոբանի սարից բռնեն, ասեն արի մի հատ դասեր անցի քննություն հանձնի, այլ բոլոր այն տղեկն ու աղջիկը, որոնք ավարտում են զինվորական ծառայությունը, ասենք 45 տարեկանում, սպայական ծառայությունը հիմնականում 45 տարեկանում ավարտվում է։ Այդ տղեկն ու աղջիկը պետք է գան կամ դառնան իրավաբաններ, կամ դառնան ոստիկաններ։ Այ նրանք պետք է լինեն ոստիկանը, որ զենքին բացարձակ տիրապետում են, դուխները միլիոն, իրենց ապրածով ու ծառայությամբ ցույց են տվել, որ նվիրյալն են հայրենիքի ու պետության։ Նրանք պետք է գան պարեկային ծառայություն անեն։ Որ ավտոն կանգնացնի, աչքերից հասկանա ալկոհոլի տոկոսը արյան մեջ ինչքան է։ Այ նրանք պետք է լինեն։ Այնքան կառուցակարգեր կան, որոնք պիտի լինեն ու չկան։ Ու ես ինչ ասում եմ, սա ուտոպիա չի։ Ես ինչ ասում եմ, սա իրականություն է։ հեշտ իրականացվող։ Բայց սրա ֆիշկեն ո՞րն է։ Սրա ֆիշկեն էն ա, որ սա առանց բարդ ծախսերի հնարավոր է անել։ Զարյադկես նստում ա, ժողովուրդ, այսքանով սահմանափակվենք, միշտ նոր հանդիպում եթերում։ Բարի գիշեր։